Տարբեր ձևերով հոլովում է զարինջ, զարնջա, զարինջա, բայց թե ինչ է նշանակում եւ որ լեզվով է հստակ պատասխան չկա։ Արագածոտնի մարզի Զարինջա գյուղը ըստ բնակիչների ժամանակին կյանքով լեցուն է եղել, իսկ վերջին ավելի քան 30 տարիներին դարձել լուռ ու մոռացված։ Տասնամյակների լռությունը մոտ 3 ամիս է խախտել է տրակտորների ձայնը, խմելու հին ջրագծերը նորերով են փոխարինվում։ Ծրագիրը կառավարություն, Թալինի համայնքապետարան, Վեոլիա ջուր համատեղ ներդրումներով է իրականացվում։ Բոլորի տները, բոլոր բնակիչներին հասնելու է։ Նախագծով արվել է 6 կիլոմետր 350 մետրի կարգի ջրագիծ է անցկացվելու, որի մեծ մասը աշխատանքների կատարված է։ Բնակիչներն են պատմում, որ գյուղին խմելու ջուր երկար տարիներ մատակարարվել է ոռոգման ցանցի խողովակներով, որոնք մաշվածության պատճառով հաճախակի վթարվում էին։ Շատ էին ջրակորուստները, նաև թունավորման դեպքերը։ Քանի հոգի պոլուծեգան ընկան հանրապետական ստանդանոցից եկան երեխեքի բժիշկները ստուգին դեղեր բաներ նշանակին ձմեռը տրակում էր գարունը սվարկայնանը մեջ ինչպես լսում էր ով գիտեր ինչ էր մեջը լսում տրուվեկին Կորոզիայի են ենթարկվել, ժանգոտվել են, բնականաբար որակյալ ջուր չի, հնարավոր չի մատակարարել։ Զարինջայի վարչական ղեկավար Սևադա Մանուկյանի հավաստմամբ 90 միլիոն դրամ է ներդրվել այս ծրագրի իրականացման համար։ Նախատեսվում է 2 ամսից ամբողջ գյուղն ապահովել մաքուր խմելու ջրով։ Բնակարաններում ջրաչափեր են տեղադրվելու, ջրակորուստները կհասցվեն նվազագույնի, բայց բնակիչները ստիպված կլինեն սահմանափակել ջրի ծախսը, այլևս չեն կարողանա տնամերձ հողամասերը խմելու ջրով ոռոգել, իսկ գյուղում ոռոգման համակարգ չկա։ Ամեկից տուրը 2-3 ծառը էսեր խմելու ջրով ենք ջրը։ Պես տարի գոհենք, ոչինչ, 20 ցենտների սահմանում գար են քաղե։ Տեղումներից կախված է մեր բերքը, համեմատաբար լավ բերք ենք ստացել, գոհացնող է որոշ չափով, ուղղակի մի քիչ դժգոհությունը որ գնային է, բերքի սպառման գինը, վաճառքի գինը մի քիչ ցածր է, այդ է խնդիրը։ Զարինջայում կրթահամալիր է կառուցվում, հարևան գյուղերի աշակերտներն այստեղ են հաճախելու։ 650 բնակիչ ունեցող գյուղն ընդամենը 80 աշակերտ ունի։ Կյանքը փոքրինչ աշխուժացել է շինարարական աշխատանքների ակտիվությամբ պայմանավորված։ Գյուղի տղաները, որոնք անընդհատ աշխատանք էին փնտրում արտերկրում, վերջապես ժամանակավոր զբաղվածություն ունեն իրենց գյուղում։ Ներգապային աշխատում եմ, ցանկալեր երիտասարդների համար աշխատատեղերը շատ են, Ստիպված են, էլի ոչ ոքի հաճելի չէ, որ իրենց հարազատ օջախը թողան լքեն գնան։ Ուղղակի լավ կլիներ տեղում գործ աշխատանք լիներ, մարդիկ աշխատեն, իրանց տան գլխին լինեին։ Սերյոժա Վարդանյանն էլ իր համագյուղացիների նման դպրոցն ավարտելուց հետո մեծ ցանկություն ուներ մնալ գյուղում, զարգացնել այն, բայց իր ծննդավայրում ապագա չտեսնելով շարունակ այլ քաղաքներում է ապրում ու աշխատում։ Գյուղի չամուսնացած մոտ 60 տղաներից մեկն է։ Հələ որ չի ստացվում, հա, ճիշտ։ Իսկ քանի տարեկան եք։ Արդեն 40։ Բայց մտածում եք այդ մասին։ Հա, բա ոնց։ Դե ընտանիքի մասին ոչ չմտածես, որ ընտանիք կազմես։ Շատերը գյուղի համար չեն ամուսնանում, քաղաք են ուզում ամուսնանան։ Սերյոժան ասում է, անասնապահությամբ ու հողագործությամբ տուն չես պահի, թեև հողի մշակության ծավալը մոտ 30%-ով ավելացել է սուբսիդավորման ծրագրի ներդրումից հետո, բայց դարձյալ ակնկալվող եկամուտը չկա։ Վարչական ղեկավարի խոսքով անասնագլխաքանակը ևս նվազել է։ Երևի մի 100 գլուխ խոշոր եդրավոր է պակասել։ Ծորեն նեժան, գարին նեժան, միսը եժան, դրից ծախում են, ինչ են։ Իշքին թելադրում են, այդ կենով տալում են։ Բնակիչների ցանկությունն է, որ երկրում ապակենտրոնացում լինի, որ կյանքը գյուղեր վերադառնա։ Բայց թեթև գործարանների գոնեկանիկ մարդիկ կաշխատին կզբաղվին։ Մինակ տղամարդու վրա հույս դնել չի եղնում, հնարավորություն չկա, տղամարդն ասենք 2 կով պահեց, տարավ դաշտ բերավ, կնիկն ինչ են է։ Ճաշեպից նստավ տունը, վերջ։ Նախկինում ան գործարան եղել է տրիկոտаж 4-5 գյուղի ժողովուրդ աշխատել են կանայք, տղամարդիկ, շատ գոհ են, շատ լավ են, ժողովուրդը ծաղկում էր գյուղը ոչ մի մարդ չէր քոջում։ Իսկ մի չկա գործ,
գյուղի 50 տուն ավել դարձկվել է գյուղից։ Զարինջեցիները համոզված են, որ ամեն ինչ կփոխվի, եթե պետությունը ուշադրություն դարձնի գյուղին, ստեղծելով աշխատատեղեր, վերականգնելով ոռոգման համակարգը եւ աջակցելով երիտասարդ ընտանիքներին։ Այլապես գյուղի կյանքն աստիճանաբար մարում է, եւ եթե չլինեն գյուղատնտեսության զարգացման ծրագրեր, ապա գյուղը կարող է ամբողջովին կորցնել իր կենսունակությունը։ Կարինե Կազարովա, Արսեն Գրիգորյան, Regions TV, Արագածոտնի մարզ։